Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից։ Վեմ ռադիոյի աշխարհայացք հաղորդաշարի դիմանկարում դերասան ռեժիսոր Նարինե Գրիգորյանն է, նրա հետ կզրուցի Արեք Սպողոսյանը։ Դերասանի համար իդեալական արտաքին տվյալներ ունեք, Նարինե, մի փոքր խզված, բայց գեղեցիկ կրծքային ձայն։ Անսահման կանացի, շատ լավ տիրապետում եք մարմին գործիքին, ձեր ժամանակին գիտեմ մնջախաղի թատրոնում դասընթացներ եք անցել, բայց այն, ինչ իմ աչքերով ձեզ առանձնացնում է մյուսներից, դա ձեր մեջ չվերջացող անընդհատ շարունակվող մանկությունն է, որ կարելի ուղղակի ասել առկա է ձեր ամեն ինչում, եւ դիմախաղում, եւ շարժուձևի, եւ մանյարաների մեջ։ Մի կողմից հասուն կայացած կին, կնոջ այսպես հմայքի ամբողջ հրետանուն տիրապետող նամանավանդ բեմի վրա, մյուս կողմից մից կյանքում չմեծացող երեխա, ես իմ տպավորությունն եմ ընդամենը կիսում, որ նույնիսկ հարցազրույցների ժամանակ ձեռքերը սիրում է թիկունք տանել երեխաների պես, ասենք մանկապարտեզում աթորին նստած փոքրիկ լինենք, որ էլի ձեռքերը չգիտի որտեղ թաքցնի։ Ինչու մանկությանը բաց չեք թողնում ձեր միջից, թե որ գնա վաստակավոր, ասենք հանգստի, էլի դե հերիք է, ասես դա մի տոն լինի, որ միշտ ձեզ հետ է, ի՞նչ կասեք։ Նախ, բարև ձեզ, եւ շատ շնորհակալ եմ ձեր դիտարկումների համար, նույնիսկ ուզվեցի, ճիշտ ասեմ, շնորհակալ եմ, որ դա տեսել եք իմ մեջ։ Ես նույնիսկ գտնում եմ, որ ես այն մասնագիտության մեջ եմ, որը անվերջ մանկության հետ է առնչվում, որովհետեւ իրականում չէ, որ մանկության հետ է կապված խաղը, եւ երեխան խաղի միջոցով է ճանաչում աշխարհը, եւ կարծում եմ, ես երևի ընկել եմ իմ ջրի մեջ, որովհետեւ իմ խաղը շարունակվում է, եւ իմ մասնագիտության մեջ երևի ինչքան մանկությունը շարունակվի, այսինքն ի վերջո Մանուկովը, ով անընդհատ նորը պատրաստ է նորից ընկալել, ամեն ինչին միանգամից տրվում է էմոցիոնալ, այսինքն դա իմ մասնագիտության յուրատկությունն է նաև։ Գուցե եթե գնայի մաթեմատիկայի գծով, գուցե այդքան չմնար իմ մեջ այդ մանկությունը, այսինքն մանկությունը պահպանելու խնդիր չունենայի, ինչու եմ ասում մաթեմատիկա, որտեղ շատ եմ սիրում, դա էլ մի ուրիշ երանգն է իմ հոգու, բայց այս մասնագիտությունն է նաև պահանջում, որ չլքեմ մանկությունը։ Գիտեմ, որ ձեր մանկության մի մասը անցկացրել է Կարկերի տակ, Ստեփանակերտում, հա, եւ ընդհանրապես այդպիսի մանկությունը կարելի է երջանիկ մանկություն որակել, դա բացառում է երջանիկ մանկություն ունենալու հանգամանքը։ Ինձ թվում է, մանկությունը միշտ երջանկություն է, եւ ես հատկապես շնորհակալ եմ իմ ծնողներին, որոնք կարողացան, ես իսկապես չեմ զգացել պատերազմի ահը, որովհետեւ ամեն արկի հետ, ամեն դժվարության հետ, նույնիսկ երբ պապային գերի տարան, այդ ամենը մի ուրիշ հեքիաթ էր հյուսվում իմ շուրջ, եւ ինձ թվում էր, թե դես է շուրջ իմ պապան կգա, որովհետեւ այդ իմ պապանա։ Քանի տարեկան էի։ 10 տարեկան, եւ ձեր հայրիկին գերի տարան, ինչ զգացիք, ո՞նց էիք անցկացնում օրերը, ժամերը սպասման, հետաքրքիր այն ժամանակ ինչ էր մտածում Մանուկ Նարինեն փոքրիկը։ Նախ ես վստահ էի, որ իմ հայրիկը գալու է, որովհետև ինքը իմ հայրիկն է ու չէր կարող չգալ։ Եվ քանի դեռ լուրջ կար, ես քայլում էի գյուղի փողոցներով։ Ձեռնոց նետեցիք բոլոր նրանց հայրերին, ովքեր չեն վերադարձել։ Չէ, ես նույնիսկ չեմ էլ մտածել, որ կարող է չվերադառնա։ Եվ երբ քայլում էի գյուղի փողոցներով ու ասում էին, Նարինկա պապունը նա ինչ կա, տեսնում էի ինչ դժբախտ են ինձ նայում ու չէի իմանում ոնց պատասխանեմ, հանկարծ ավելի դժբախտ չնայեն, որովհետև ես գիտեի, որ իմ պապան գալու է։ Ու հետո, երբ լուրեկավ, բայց սուտ լուր էր, որ լավ ենք նայում, միայն մի քիչ վատ ենք կերակրում, որովհետև պապիկս շատ պաշտոնյա մարդ էր եւ ծանոթություններ ուներ, տենց սուտ լուր էին իրեն տվել, ես տենց ամբողջ գյուղով քայլում էի ու մարդ էի բռնացնում, որ անպայման ասեմ, որ պապաս շատ լավ է, մենակ մի քիչ վատ են կերակրում, բայց իրականությունը իհարկե ավելի ահավոր էր։ Տեսել եք այդ ֆիլմը «Ժիզնь պրեկрасна»? Այդ որ երեխային ասում է վերջում տանկ են մեզ նվերտալու, Բինինիի ֆիլմը։ Ահա, ես Ֆելինիի ֆիլմը նշեցի։ Ահա, Ֆելինին էլ ունի, այս Բինինիի ֆիլմն է, որ երեխայի հետ գերի են ընկնում, մայրը ուրիշ ճամփարում է, եւ տղային անդադ ասում է, որ վերջում տանկ ենք նվեր ստանալու, եւ ասում է, այս ձյաձյաները տենց պիտի վատ խոսեն մեզ հետ, տենց ջղայնա, բայց այդ հատուկ խաղը։ Ես էլ եմ այդ ֆիլմը, հրաշալի ֆիլմ է։ Ես մոտավորապես այդ ֆիլմը նայելիս միշտ իմանում եմ, որ երբ իրեն սպանում են, նորից ասում է, փոքրիկս սա խաղ է։ Հա, հա, այ մոտավորապես ինձ թվում է իմանկությունն էլ էր այդպեսին, եւ գուցե հենց այդ ժամանակ ես հասկացա, որ արվեստը իրականությունից փոքող, չէ՞ որ հեքիաթներով ենք ապրում, անեկդոտներով, նույնիսկ այդ արկերի տակ, եւ ինքը միայն արվեստը միայն երջանկացնում էր մեզ այդ պահին, մեր հեքիաթները, մեր անեկդոտները, ու ինձ թվում է, մինչև հիմա ես արվեստը ընկալում եմ որպես իրականությունից
թրչող եւ երջանկացնող ամեն մարդու առաջին հերթին արվեստագետին երջանկացնող մի միջոց։ Այդ որ ասում եք, մանկությունը ամբողջը խաղ է եւ ընդհանրապես մենք կյանքում բոլորը շարունակում ենք այդ խաղը, մեծանում ենք, խաղերը դառնում են մեծական խաղեր, բայց հիմքում խաղը մնում է եւ հարսանիք ասվածն էլ հետաքրքիր է ներկայացնում, ասում եք, որ դա էլ մեծ խաղ է, որին ինքներդ գերադասեցիք չմասնակցել, նախընտրեցիք չմասնակցել, բայց հայկական հարսանեկան ծեսը բավական լուրջ ծես է, երբ քրքրում ես ազգագրյա գիտական իմաստով եւ այդտեղ թակվորի մեր դուրս արի, թակավորն է տղան հանձինս Փեսայի, կարծես Քրիստոս է ներկայանում եւ այլն եւ այլն, այդ ծեսը այսօրվա հարսանիքը որպես անշնոր խաղի տեսակ եթե վերականգնվեր կամ շարունակված լիներ այդ հարսանեկան ծեսի լուրջ խորուրդը, շատ գեղեցիկ ծեսը, դուք էլի այդպես տրամադրված կլինեիք այդ խաղի նկատմամբ։ Ես սիրում եմ, որ ավանդույթները պահպանվում են, բայց ինքս դրա մասնակից չեմ սիրում լինել։ Օրինակ իմ քույրիկը, որ ամուսնացել է, տեսնում եմ ինչքան ապրումներ կար հարսանեկան, ինչքան մարդիկ հետո նեղացան, որ հյուր չէինք կանչել։ Չգիտեմ, խոսում եք վատ անտաղանդ տարբերակի մասին։ Դե ես ուզում եմ, որ պահպանվի մեր ավանդական այդ ծեսը, բայց ինձ համար շատ անհետաքրքիր է։ Ես չգիտեմ, քանի որ բեմում շատ եմ բավարարվում խաղալով, կյանքում ոչ դիմակահանդեսներն եմ սիրում, ոչինչ չեմ սիրում, ինչ կա վածա խաղալու իմեյությունից կտրվելու հետ։ Բայց նայն է, ոնց մտածում եմ, դա այդքան բեմում խաղալուով չի պայմանավորված ձեր, այսինքն դուք այդտեղ ձեզ կոմպենսացնում եք, դրա համար չեք սիրում այդ բաների մեջ ներգրավել, որքան ձեր տեսակով, որտեվ հաստատ բազմաթիվ դերասաններ եւ դերասանուհիներ կան, ովքեր շատ լավ էլ սիրում են հենց այդ խաղի մեջ էլ ներգրաված լինել։ Գուցե ճիշտ եք ասում։ Ու դուք շատ ընդհանրապես զարգերակից եք կպել, որովհետեւ ես հիմա իսկապես մանկության թեմայի մեջ եմ նաեւ, որովհետեւ հիմա բեմադրություն եմ անում, որ երեք երեխաների մանկությունն է՝ իմ, Վարշամ Գևորքյանի եւ Արման Նավասարդյանի, մեկը Շամշադինը, մեկը Երևանում, մյուսը Ստեփանակերտում, եւ դա մի ժամանակաշրջանի մի սերնդի մանկությունների պատմությունն է, եւ անընդհատ հիմա ամբողջ օրը փորփրում ենք մեր մանկությունը, այնպես որ հիմա չգիտեմ ոնց է ոնց է իմացել ու հիմա այդ հարցերն եք տալիս։ Բեմի վրա ընդհանրապես, երբ դերասանին բացում են, ռեժիսորն է բացում կամ թատրական ինստիտուտն է փորձում այդ տարիների ընթացքում բացել, գիտեմ, որ դիմախաղի վրա են շատ աշխատում, այսինքն լարված այդ քարացած մկաններով դեմքը, ինչ որ մի մշտական արտահայտությամբ, որ բոլորս ունենք կյանքում, դերասանի մոտ պիտի դա քանդվի բոլոր իր պտուտակներով, այսինքն պիտի այդ անշարժությունը վերանա եւ դերասանի դեմքի բոլոր բջիջները պիտի շարժվեն, պիտի կենթանանան, եւ այդ իմաստով էլի նորից մանկություն են գալիս, որտեւ երբ նայում ես երեխան ինչու է հետաքրքիր, իր դիմախաղով, իր ժեստիկուլյացիայով, որոնք ինքը չի գիտակցում, որոնք ինքը չի հնարում, անբրնազբոս է անում, եւ նրա դեմքը չափազանց ակտիվ է, ցանկացած երեխայի դեմքը չափազանց կենթանի եւ ակտիվ է, եւ ինչքան տարիներ է գալիս են մարդը մեծանում, այդքան գնալով նվազում է այդ ակտիվությունը դիմախաղի, եւ դեմքը քարանում է, ինչի՞ց է դա։ Այդ ձեզ մոտ պահպանվել է նույն մանկական դիմախաղը։ Եվ նույնիսկ ես կարծում եմ ոչ միայն դեմքը, այլ նաև ամբողջ մարմինն է ներգրավվում խաղի մեջ, այ դուք ասացիք մարմնին տիրապետել, բայց ես ուղղակի որ խաղում եմ, նույնիսկ ոտքիս ծայրն է խաղում այդ պահին ու մազիս ծայրը, այսինքն ամբողջությամբ եմ մտնում խաղի մեջ։ Հետո ինչքան մեծանում են, հասկանում են, որ լուրջ մարդ են, կամաց-կամաց ինչ որ օղակներ սկսում են չաշխատել։ Ավելին, այսօր թատրոններում էլ շատ հաճախ ես տեսնում եմ, որ դերասանը միայն գլխով է խաղում, նույնիսկ դեմքն էլ մի կողմ դնենք, հա, զայնով է խաղում։ Հա, այս գլխից ներքև համարյա ներկայություն չի ապահովում, միայն զգեստների ցուցադրությունն է ժամանակաշրջանի, եւ միայն գլխով, գլխային խաղ է տեղի ունենում։ Եվ դա շատ հոգնածուցիչ է։ Բավականին։ Առաջին հերթին կարծում եմ նույնիսկ դերասանի համար, որովհետեւ երբ ինքը արդեն այլ ոչինչ չի փնտրում իր մասնագիտության մեջ եւ բավարարվում է միայն շատ գեղեցիկ դրված զայնով խոսելու մեջ կամ գլխային ինչ-որ բան հասցնելու, ուղղակի դա արդեն եւ դրա համար թատրոնն է կանգ առնում, եւ դերասանն է կանգ առնում իր աճի մեջ, եւ հիասթափություն է հայտնվում եւ հանդիսատեսի մոտ, եւ դերասանին։ Այ դուք մնջախաղի թատրոնում դասընթացներ եք անցել, ուսումնառության կարծեմ զուգահեռ ռեժիսորական բաժնում, եւ ձեր մարմինը լիարժեք բացվել է այդ իմաստով, եւ այսօր հենց այդ պաշարն եք օգտագործում ռեսուրսները բեմի վրա, երբ դրա անհրաժեշտությունը կա, ասենք թրիչկը քաղաքի վրայով եւ այլն։ Իսկապես մարմինը շատ կարեւոր գործիք է դերասանի համար, բայց ես նկատել եմ, որ ի տարբերություն դրսի դերասանների, ասենք արեմտյան դերասանների, հոլիվուդյան դերասանների, նույնիսկ
ռուսական մեր հարևան դերասանների, մեր դերասանները քիչ են հետևում իրենց մարմնին, պլաստիկա չկա մարմնի, մարզվածություն չկա, ինչը դարձյալ շատ կարևոր է, այ հենց այն ինչի մասին դուք խոսում եք, միայն դեմքն է եւ նույնիսկ հենց դեմքն էլ որպես մարմնի մի ատրիբուտ էլի մասնակից չէ, ակտիվ չէ, ինչու մեզ մոտ չեն հետևում դրան ուսումնառության ընթացքում համապատասխան դասընթացներով, չգիտեմ ինչից է այդ բացը։ Դա ոչ միայն գալիս է ուսումնառությունից, այսինքն եթե ինձ մոտ պլաստիկան բավարարվեր միայն մնջախաղի ստուդիայով, դա շատ քիչ է, ամեն օր անընդհատ է աշխատանքը, այդ աշխատանքը անընդհատ չբավարարվում։ Այսինքն պատահիչնում ենք ամեն օր, կոպիտ ասած։ Հա, կոպիտ ասած այդպես է ստացվում, բայց դա ամենօրյա աշխատանք է, թե ձայնի վրա չէ, ի վերջո եւ թե մարմնի, որովհետեւ մի քիչ չես անում ու նորից շպագատ չես կարողանում նստել, չէ՞։ Ի վերջո մկանը նորից հետ է սովորում։ Չգիտեմ, ինձ թվում է գալիս է մի պահ, որ այլևս ոչինչ չեն փնտրում, չգիտեմ, իրականում մի թևաթափություն կա ընդհանուր մեր երկրում, երբ դու հասկանում ես, որ միևնույն է, այսքան, այսպես, մենք աշխարհից կտրված ենք, մենք աշխարհի ռիթմի մեջ չենք, չգիտեմ, չգիտեմ ինչերն է թևաթափում, ես երբեք այդպես չեմ կարծում, ձերքի հետ, այ շատ շատ լավ ձևակերպում էր, ես երբեք այդպես չեմ մտածում, եթե մի օր այդպես մտածեմ, ես գիտեմ, որ էլ չեմ զբաղվել այս մասնագիտությամբ, եթե մի օր ես գամ, որ արթնանում եմ եւ սիրտս չի բաբախում երջանկությունից, որ հիմա գնալու եմ թատրոն կամ ֆիլմում նկարվելու, ես չեմ գնալու այդ ներկայացմանը կամ այդ ֆիլմում նկարվելու, եւ շատ անհանգստանում եմ, չեմ, չգիտեմ որտեղից է գալիս այդ ձերքի հետ հասկացությունը, չգիտեմ ինչու է դա արմատացել այդպես, չգիտեմ ինչու են այսպես թևաթափ լինում շատ-շատ տաղանդավոր դերասաններ, հասնում են միջով 40 տարեկան, հետո ամբողջությամբ հետ նահանջապրում, բայց այն թե ինչ են պատմում իրենց մասին եւ ի վերջո շորշոփը տեսնում ես դեռ հիմա, հա, տաղանդավոր է, որտեղ ես տեսնում եմ խորհրդային շրջանում բացված դերասանների, որոնց խաղին այսօր հետևելը կարող է պատճառը լինել հանդիսատեսի հանդուրժողականությունը, որ դե թող խաղա էլի, դե մեղկա, ոչինչ չէ, որ ժամանակին ինքը լավ դերասան էր եւ այդ թերմացքներով է այն ժամանակվա դեռ շարունակում խաղալ, այ ինչից է դա, որ այդ սերնդի մոտ հատկապես է դա զգացվում։ Գիտեք, ես էլ չգիտեմ, բայց ես բացի նրանից, որ ինքնա կատարելագործմամբ եմ զբաղված, այսպես ասած, նաև ավակ սերնդին նայելով տեսնում եմ, թե ինչից պետք է զգուշանալ, ես ուզում եմ հասկանալ ինչու է այդպես, որ հանկարծ ինձ է դա տեղի չունենա, որովհետև ոչ մեկս ապահովագրված չենք։ Նայն է, բեմի վրա շատ համարձակ, անկաշկանդեք կյանքում, ձերից խոստովանությամբ, ինչ եւ ակնհայտ է, համաչկոտ ու զուսպ եք շատ։ Այն, ինչ որ անում եք հաճախ բեմում, չեք անի կյանքում, ինքներդ եք հենց ասել։ Ձեր ամենատարբեր դերերը, անառակ կին, ազնվականուհի, պճրուհի, թագուհի, հեքիաթում թե պատմական որևէ դարաշրջանում, դուք դրանք հավաքում եք դրսից, նայելով, հետևելով մարդկանց վարքագծին, լավ դիտորդ լինելով, հայող լինելով գուցե, թե ձեր միջից եք դրանք պեղում այդ կերպարները։ Կարծում երկուսը միաժամանակ, բայց ի վերջո ամեն մի մարդ մի փոքրիկ դիեզերք է եւ ամեն մարդու մեջ բոլոր գույները կան, ի վերջո որքանով էլ ամաչկոտ եմ, բայց պարզա, որ ամեն կնոջ մեջ էլ անբարոյական մի կետ կա, ոչ թե բացահայտելու, չէ, մտքով շնանալու, չէ, հա, մասով գոնե, նույնիսկ եթե մտքով չի շնացել, բայց չէ որ դա բնություն է, ի վերջո մեր մասնագիտությունը ինքդ քեզ ճանաչելու եւ ինչքան քեզ ճանաչում ես, դա միայն օգնում է, որ ավելի ձևավորվես քո աշխարհայացքի եւ քո տեսակի ամրացման մեջ, բացարձակ դա չի նշանակում, եթե հայտնաբերեցիր քո մեջ այն անբարոյական կնոջը, կտեսնես այդ ինչ լավը, այդպես չի, բայց շատերը այդ կուտը խայցակոլ են տալիս, որովհետև երևի որպես անհատ չեն ձևավորվել գուցե, կամ ի վերջո պարարթող է ուղակի, հա, դերասանությունը բացահայտելու քո ներքին վատ մտքերը, բայց իրականում այդ ամենը ի վերջո եթե դուրս ես բերում, միայն նրա համար, որ նորից բերես կատարսիսի, այսինքն մակրագործման բերես, առանց դրա անիմաստ է արվեստը։ Հետաքրքիր է ամենավերջին թարմ ներկայացումը, որտեղ դուք զբաղված էիք հենց անարակ կնոջ դերում, Սարոյանի քո կյանքի ժամանակը ներկայացման մեջ, ու նայում էի ձեզ այդ դերում ու մտածում
էի, հետաքրքիր է, Նարինե Գրիգորյան պարկեշտ տեսակն է պատճառը, որ այս անառակը այդքան պարկեշտ անառակ է, թե Սարոյանի մոտ է, որ անառակն անգամ կարող է ինչ-որտեղ, այո, պարկեշտության մի հնարավորություն նաև բացել հանդիսատեսին թրծողի առաջ, այ հետաքրքիր է դա։ Իրականում հենց Սարոյանի մոտ է դա դրված, որ Քիթի Դյուվալ ասելով իհարկե Կատերինա Կորանովսկան հոգու խորքում երեխա է, որը անդադ ընտանիքի իր տունն է ուզում։ Եվ հենց ի սկզբանե նկարագրելով իր կերպարին, ի վերջո Սարոյանը ավելի լավ գրող է, քան դրամատուրգ, միանշանակ ես ուղղակի հասկացա, որ ես եւ Սարոյանը բեմում իրար հետ պիտի այլևս չհանդիպենք։ Ընդհակառակը շատ լավ ստացվում է ձեզ մոտ այդ դրամատուրգությունը ռանդեվուն։ Շնորհակալ եմ, բայց մոտ մի էջ գրում է Քիթի Դյուվալի մասին, թե ինչպիսին է, եւ ասում է, ինչպես է կյանքը իրեն բերել դրան, բայց ինչքան իր մեջ դեռ այդ մաքրությունը կա։ Եվ ի վերջո երևի կարծում եմ դա նկատի ունենալով, իմ տեսակը տեսնելով, Արմեն Էլբակյանը ինձ ընտրեց դերի համար, թե չէ կարել էր ավելի լավ անբարոյականին։ Հա, ուղղակի սա ազնվական տոհմի անբարոյական աղջիկ էր, որը կյանքի բերում է վեր հայտնվել, եւ քանի որ նա հոգով չէ դարձել անբարոյական, ի վերջո արժանացավ ներման։ Ներման, հա, եւ հնարավորության, եւ շանս բացվեց կյանքի։ Սոս Սարգսյանը, պապիկը, ինչպես դուք եք սիրել ասել, ձեր թատերական կյանքում կնքահորպես, հորպես, հոգևոր հորպես, ինչ-որ մի ներկայություն է եղել և ձեր ձեռքից բռնած ձեզ տարել է բավական ժամանակ, այսպես ասեմ։ Երանի ավելի շատ տաներ։ Ինչ սովորեցիք իրենից։ Ինչ սովորեցիք իրենից, որ իր հետ անմիջապես չշփված մարդը ուղակի կորցրել է դա վերցնել իրենից, որտեղ մենք բոլորս ունենք մեր Սոս Սարգսյանը եւ իր դերերից էլ շատ խոսուն է իր կերպարը եւ իր հարցազրույցներում էլ շատ ասելիք կա իրենից, բայց այն ինչը որ իր հետ դուք շփվելով, այդ պապու հետ շփվելով դուք վերցրեցիք, ո՞րն էր, որ մեզ կուզեիք փոխանցած լինել։ Իհարկե ինքը ավելին էր, քան իր դերերը։ Իհարկե ինքը ինձ երբեմն թվում էր, որ բնությամբ իմաստուն մարդ է։ Իսկապես, չգիտեմ, որ երիտասարդ ժամանակ սխալներ արել էր, բայց այն շրջանում, երբ ես նրան հանդիպեցի, նա իսկապես ինձ միշտ թվում էր, թե բնությամբ իմաստուն է։ Եվ այն հոգատարությունը, այն, լավ, ավելի շատ մասնագիտական ասեմ, որ ես հաճախ ափսոսում եմ, որ ուսանողներս այդպես էլ չտեսան, դիապազոն բացելու մի մեծագույն դպրոց էր, և ես իրոք համարում եմ, որ այսօր մեր համազգային թատրոնի դերասանները լավագույն դերասանական դպրոցն է, ես շատ թատրոններում եմ խաղում, բայց իմ կարծիքով մեր դերասանական դպրոցը շատ ուժեղ է, և դա Սոս Սարգսյանի շնորհիվ։ Չգիտեմ ոնց էր անում, բայց ես հիշում եմ, նախ ինձ ասում էին, որ դերասանուին շատ փոքր ձայնով դերասանուի է, թե ինչ, ու Սոս Սարգսյանը առաջին հենց մեր հանդիպումը ծննդյան տոները Սինյոր Կուպելոյի տան այդ ներկայացմաններ, և այդ գլխավոր դերը տարիքով կնոջ տվել էր ինձ։ Ինքը սիրում է այդպիսի էքսպերիմենտներ անել, նախկինում էլ հիշում եմ, որ անում էր։ Հա, բայց այստեղ իմ ասմես, օ Մադոննա, եւ դա համարձակ, օ տոպատուն նամակով մի անգամից փոխում, հետո չէ, նինու ճեվան մի անգամից շատ կտրուկ, ու երբ ասում էի, հնարավոր չէր համոզել, որ չես կարող, ասենք օրինակ ասում էր Հոմերոսյան պիտի ծիծաղեք, ընդ որում, քանի որ ինքը գեր մարդ էր, հա, մի քիչ ավել մարդ էր, ոնց ասեմ, նաեւ բեմադրություն, այսինքն ամեն փորձից հետո ես ուղակի սպարման, մենք բոլորս ձայնային, ամեն ինչ ասենց ուղակի հետո ընկնում ենք գետնին, լինում էր, որ ինքը օրը 3 անգամ կարողա ներկայացումը պարպում էր ձեզ մինչև վերջին յարթը։ Ամբողջ խնդիրը այն է, որ ես կարող եմ օրը 5 անգամ փորձանել, բայց Սոս Սարգսյանի բեմադրության մեջ, եթե ծիծաղում ես, դա պիտի Հոմերոսյան ծիծաղ լինի, հիմա եթե լացում ես, պիտի ուսերդ էլ արդեն ամբողջ մարմինդ պիտի լացի, հիմա ասմա Գագիկ 2.5 եղիր, հիմա Գագիկ ասմա Սոս Արտաշեսվիչ ոնց 2.5 լինեմ էլի բանել, ի՞նչ է դա ակրկրում, 2.5 եղի, վերջի մի խոսքով մեմ ասել, մեզ մոտ ընտեղ ամենքի 2.5 լինելու չապով էր, դրա համար իսկապես ինձ թվում է, եթե ես իրեն չհանդիպեի, ես այսինքն իմ դաշնամուրային ամբողջ լարերը, հա, կեսը չէի բացահայտի հաստատ, որովհետև այդ ամբողջ 5 ներին ձնից պանջում, ու եթե հանկարծ ասեի չեմ կարող, չեր հավատում, ոչ չեր հավատում, արդեն ես ստիպած իր հավատը ոնց կոտրեմ անում էի։ Նարնե, հետաքրքիր ճանապարհ եք անցել, Մոսկվայի Անատոլի Վասիլևի ռեժիսորական լաբորատորիայում եք աշխատել, 2007-ին Սանկտ Պետերբուրգի Լև Դոդինի ռեժիսորական լաբորատորիայում, 8-ին Բոստոնում, Նյու Յորքում թատրոնի կառավարում եք անցել, սրանք ձեզ ինչ տվեցին։
շատ էր տարբեր մեզանից էս ամենը։ Հիշում եմ, որ առաջին անգամ գնում էի Մոսկվա ու մտածեցի, ես վերջապես ներկայացում կտեսնեմ դրսում, և երբ տեսա, հասկացա, որ իրենց վատը մերից էլ կարող է վատը լինել, շատ ավելի, և լավ ու լավն է, բայց որ ասեմ, ինձ ուղակի խելքահան արեց չէ, իհարկե կային շատ շատ լավ ներկայացումներ։ Սարոյանի ասաց, մարդիկ ամենտեղ նույնն են, քաղաքներն են տարբեր։ Հա, ուղակի իրենց մոտ, որ բեմը բացվում էր, ռուսական դուխի ու այդ չափեր, այսինքն դու տեսնում էիր ինչքան փող է ծախսված, այսինքն մասշտաբն էր մեծ ամեն ինչի, և այդ պատճառով վատն էլ ավելի վատն էր, էլի դա է հարցը, բայց ամեն դեպքում այդ դրսի հետ շփումը, իհարկե հիմա Փառք Աստծո ուսանողները նաև YouTube-ի այնքան բաց է հիմա աշխարհը, որ ուղղակի ծիծաղել է, երբ մենք մեր լճի մեջ ենք մեզ զգում, որովհետև նույնիսկ Հայաստանում կարելի ամբողջ աշխարհով շրջագայել, այդ պատճառով կարծում եմ, այսօր ընդհանրապես ամանապակումներ չկան, ընդհանրապես հազար ու մի միտք կա, կարևորը, որ մենք ներքուստ մեր պատուհանը բաց պահենք, մեր դուրը բաց պահենք մեր հոգու, որպեսզի կարողանանք այդ ամենը տեսնել։ Առաջարկներ չստացաք այնտեղ մնալու, իմանավանդ, որ ռուսերենի լեզվի հետ կապած խնդիր չունեիք։ Հա, բայց այստեղ էլ գիտեմ, ռուսալեզու ներկայացում եք բեմադրել և խաղացել եք։ Եվ հա, և խաղում եմ, հա, բայց չգիտեմ, գուցե պատճառն այն է, որ մեր ընտանիքում ուղղակի սկզբան է միշտ էլ եղել էր Հայաստանում մնալու այդ միշտ կար, այսինքն մենք երբեք մեր ընտանիքով, ես զարմանում եմ, որ մարդիկ ասում են, բայց Ամերիկայում այնքան լավ է, գնանք Ամերիկա ապրենք, լավը ներսում է, եթե դու պրոբլեմ չունես ներքին, ամենտեղ կարող ես լավ ապրել, դա ինչպես ասացիք, ամենտեղ մարդիկ նույնն են, ճիշտ է, մասշտաբներն են տարբեր, բայց միևնույն է, տոնը պիտի ներսում լինի, ոչ թե դրսից գա, դրա համար չգիտեմ, ինձ թվում էր, ես էստեղ ավելի պետք եմ, էստեղ ինձ լավ է, չգիտեմ։ Գիտեք, նայեցի մի քանի կարճամետրաժ ֆիլմեր, որտեղ զբաղվածություն եք ունեցել, խաղացել եք, և ցավ ապրեցի ձեզ համար, գիտեք, որ այդպիսի թույլ ֆիլմերում ձեզ օգտագործել են, և չեմ ուզենա անուններ տալ, բայց ընդհանրապես կարելի ասել, հետ խորհրդային շրջանում հայ ֆիլմը, այնինչ որ հասցրեց արտադրել խորհրդային շրջանում իր թերություններով և առավելություններով, դրանից հետո մի տեսակ լրվեց, և սպասում ենք ինչ-որ մի արդյունքի պրոդուկտի, կինո պրոդուկտի, որը այդպես էլ հորիզոնում չի երևում, ինչից է դա։ Շատ լավ թեմա է կարծարծում, որովհետև ես էլ տարիներ շարունակ, փաստորեն արդեն հիմա 30-ն անցեմ, և նոր սկսել են ինձ նկարել, որովհետև առաջ ոչ ես էի սիրում մեր կինոն, ոչ էլ մեր կինոն ինձ էր սիրում, և այդ կարճամետրաժ ֆիլմերը, որ ասում եք, հիմնական ուսանողների աշխատանքներում էր, դեբյուտներ են, այսինքն ավելի շատ ես փորձում էի, եթե կարող եմ իմ շնորհքով օգնել ինչ-որ ուսանողի, դա ինձ համար կարևոր է, եթե ինչ-որ տաղանդավոր մարդ, որ վաղը կարող է շատ մեծ քայլեր անել, և այսօր ես կարող եմ նրան օգնել, ես դա անում եմ, բայց այս վերջին տարիներին, արդեն 3 տարի է, ես արդեն 6 ֆիլմում եմ նկարվել, և ճիշտն ասած համաձայնել եմ, որովհետև սցենարներն էին հետաքրքիր, որովհետև վերջապես սկսել էի հետաքրքիր սցենարներ տեսնել, և կարծում եմ, որ տեսնում եմ արդեն հայ ֆիլմի վերածնունդը, իսկապես տեսնում եմ, և դա արդեն գուցե սկսում է կյանք ու կռիվ ֆիլմով։ Հա, բայց գիտեք, դրական է արտահայտվելու ֆիլմի մասը։ Ահա, դուք ինքներդ խաղացել եք երկրորդ մասում, որը ես չեմ տեսել, ես առաջին հատվածն եմ տեսել, մասն եմ տեսել, և ինչպիսի է ձեր գնահատականը, լավ, երկրորդ մասին չի ասեմ, որտեվ էստեղ սուբյեկտիվ կարող է ձեր կարծիքը հնչել, առաջին մասի վերաբերյալ։ Առաջին մասի վերաբերյալ միևնույն է, ես սուբյեկտիվ եմ, որովհետև նախ ես ամբողջ պրոցեսին եմ ներկա եղել, նկատի ունեմ, սցենարն եմ կարդացել, և հետո տեսել եմ մոնտաժով ինչքան բան են ուղղակի փչացրել, կամ քանի որ երկու սերիա պիտի լինի, մեկ են արել, այդ պատճառով կորուստներ կան, բայց կարծում եմ մի լավ հիմք է արդեն սկսում, չեմ ասում կատարյալ ֆիլմը, բացարձակ, բայց այն, որ սկսվում է մի նոր ձնձաղիկները տեսնում եք ձյանտակ։ Հաստատ, հաստատ, արդեն դուրս են գալիս ձնձաղիկները, վստահեցնում եմ։ Հիմա հաջորդը պարզ կա հայկական մի ֆիլմ է, որը Եվա է կոչվում, և նկարել են Ղարաբաղում, հետ պատերազմյան գյուղի մասին է, և հենց երեկչի առաջին օրը ռեժիսորը զանգեց ու նայել էին արդեն ֆիլմը ամբողջությամբ, ու ուղղակի բոլորը ուշագնաց էին եղել ու շատ երջանիկ էին, հիմա արդեն Վենետիկի կան փառատոնի հարցը։ Մերոնք շատ արագ են սկսել ուշագնաց լինել, դա էլ մի տեսական հանգստացնող է։
ունեցել։ Հա, բարսիկները։ Չէ, չէ, մերոնք չէ։ Դա արդեն ինչ-որ բան ուսադրում է։ Մեր մեջ, ի դեպ, մի շատ կարևոր կետ կա, մեր մեջ կասկածամտությունը շատ է, գուցե թևաթափանող կետերից մեկը կասկածամտությունն է, որ մենք մեր ուժերին երբեք չենք վստահում։ Գուցե մեր պահանջներն են ավելի բարձր։ Հա, ոնց, մենք հին ազգ ենք, մեր պահանջները բարձր են։ Հա, ես համաձայն եմ, ինձ դա թևաթափ չի անում, բայց ես կուզեմ, որ մեր ուժերի հանդեպ հավատ ունենանք։ Գիտեք, հաղթել ենք և չենք կարողանում դեռ հաղթական ապրել։ Չկարողացանք հաղթանակից հետո հաղթողները վայելել։ Հա, և պտուղները վայելել, և մենք սովորեցինք հաղթել, բայց չսովորեցինք դեռ հաղթելուց հետո ոնց ապրելը։ Հաղթողի տեսակ լինել չկարողացանք դառնալ։ Այո, բայց հիմա դա է խնդիր, որ պիտի կարողանանք դա անել։ Նախ պիտի գնահատենք մեր ձեռքբերումը։ Հիմա շատերը ասում են, «Էս հաղթանակ է, էս հաղթանակ չի»։ Շատ-շատ են ասում, բայց չի կարելի։ Ես ուղղակի չեմ սիրում այս պեսիմիստական մեր վիճակները։ Ես ուզում եմ, որ շատ լավատես լինենք։ Նայն եմ Նայում եմ Զակրետի պակաս փակ ցուցադրում հաղորդումը, ռուսական, որ վարում է Գարդոնը, հայտնի կինո դերասան եւ հաղորդավար, ինչ ասես, всё ватնում, այսպես կարելի իր համար ասել։ Ֆիլմեր են դրվում քննարկման, նոր արտադրված, եւ բավական բուռ են քննարկման են դրվում, հրավիրվում են մասնագետներ, բաժանվում են երկու թևի, մի թևում էլ դեռ հանդիսատեսն է, եւ հնչում են կարծիքներ, անխնա ուղակի կարծիքներ, հենց վարողից սկսած, եւ ես նայում էի ու դիտում էի նաեւ այդ ֆիլմերը, որոնք դրվում էին քննարկման, մտածում էի, այ վերջին հենց այդ ֆիլմը, որի մասին խոսեցինք հայկական, լավ, չսվերվենք դրա վրա, այս վերջին արտադրության որևէ ֆիլմ, մտածում էի, ինչ կլիներ, եթե հանկարծ այդտեղ քննարկման դրվեր, ինչ տխուր վիճակ կլիներ, որովհետև տեսնում ես, ինչպիսի ֆիլմեր են մերժվում այդ քննարկմանը, նայում ես բավական լուրջ ֆիլմ, բավական ներկայանալի դերասանական կազմ եւ սցենար եւ ռեժիսորական լուծումներ եւ այլն, եւ ֆիլմը միանգամից մերժվում է, դիլետանտ է հայտարարվում ռեժիսորը այն դեպքում, երբ մեկ էլ պարզվում է, որ դա դեբյուտանտի աշխատանք է, դեռևս առաջին աշխատանքն է, եւ ելի այնքան բարձր է ձողը դրված, որ դա էլ է անտեսվում, որ հետո ինչ առաջին աշխատանքն է, մենք պահանջում ենք, որ այն համապատասխանի այսօրվա կինոարվեստի բոլոր նորմերին։ Այ ինչու մեզանում այս առողջ քննարկումը չկա, այս անխնա թեկուս քննարկումը, ոչ թե թևաթափանողին ինչի մասին դուք խոսեցիք, այլ որ ընդհակառակը կապահովի պրոգրեսը, որը դիլետանտությունը դուրս կմղի մեր արվեստից։ Ամենակարևոր օղակն է, թե թատերագիտության առումով ասեմ, որովհետև օրինակ թատերագիտական բաժին չկարողացա նույնիսկ հավաքել, ուղղակի դիմորդ չկար։ Ոչ ոք չէր ուզում թատերագիտական։ Հա, դիմորդ չկար, որովհետև անպետք մասնագիտությունը կարելի ասել, համարվում հիմա արդեն, նույնը կինոքննադատել շատ քիչ են։ Մի քիչ էլ մի շատ վատ բան կա, արվեստագետներն էլ պատրաստ չեն քննադատության։ Մի քիչ քննադատություն են լսում, անձնականացնում։ Հա, շատ են անձնականացնում։ Եթե ասեմ, այդ քննարկմանը Սակրետի պակասելի, որ ասում եմ, հետևում ես ամենավերջին քննադատությունն է հնչում ռեժիսորի հասցեին, և ռեժիսորը սկզբից մինչև վերջ լուր է, առանց դեմքի միմիկայի իրեն մատնող ինչ-որ փոփոխության, այսինքն նա պատրաստ է այդ ամենը լսելուն, դա շատ հետաքրքիր է։ Ես էլ եմ միշտ այդպես վարվում, որովհետև այդպես են ինձ սովորեցրել, և իրականում ես իմ ստեղծագործության թերությունները գիտեմ, և երբ ասում են կամ էլ ի վերջո չէ, որ իրենց համար եմ այդ ամենը արել, և ես արդեն ժամ ու կես խոսել եմ բեմից, գուցե, հա, բեմադրություն անելով, ես արդեն իմ ազելիքը ասել եմ, հիմա ինձ այնքան հետաքրքիր է լսել ինչ է ասում դիմացինը, ինչպես են կալել, ինչ չի ընկալել, որովհետև ես գուցե տակ մեծ մտքեր եմ դրել, բայց այդ միտքը տեղ չի հասնում, ի վերջո պիտի գտնել նաև փոխանցման լեզուն, դրա համար ինձ անսահման հետաքրքիր է, և ես երբեք չեմ վիրավորվել, երբեք չեմ նեղացել, որ ներկայացված եմ եղել ինչ-որ արտավազդի և չեմ ստացել արտավազդը, որովհետև բայց նաև ստացել եք, ստացել եմ, բայց երբեմն վաստակավոր դերասան եկի վերջո, բայց ձեր այս երիտասարդ տարիքում, հա, բայց միևնույնն է, ուզում եմ ասել, ինձ չստանալն էլ է ուշ տալիս, և ես ուրախանում եմ, որ այդ տարի ինձնից լավն էլ կար։ Ինձ շատ անհանգստացնում է, որ ես տեսնում եմ, թե ինչքան ծանր են տանում քննադատությունը, և երբեմն խղճում եմ քննադատներին, և հասկանում եմ, ինչու չեն ուզում այլևս մարդիկ թատերագետ դառնալ, որովհետև կարծես թե վատն են դառնում իրենք, թշնամանում են, ինչ ասես չի լինում, բայց ես կողմնակից եմ նախ առողջ ընկալման, և իհարկե առողջ քննարկման, բայց դա շատ բաց կետ է մեզ մոտ, շատ։ Ձեր կարճամետրաժ ֆիլմերից մեկում ձեր հերոսուհին այսպիսի խոսքեր է ասում.
երբ աղոթում է եկեղեցում եւ ասում է Աստված, իմ այո, ամեն ինչի հասա իմ կյանքում, բայց իմ անձնական կյանքը չդասավորվեց, ես մի պահ մտածում եի, նայեցի թե դա որ թվին է արված այդ ֆիլմը, հա, մտածեցի, գուցե Նարինեն հենց ինքն է խոսում այս դերի միջից, որովհետեւ դրանք այն տարիներն էին համենայն դեպս, երբ տեսադաշտում ձեր անձնական կյանքում փոփոխություն չկար եւ ի դեպ այդ հարցը անընդհատ էր հնչում, ի վերջո այս գեղեցկուհուն երբ է ինչ որ մեկը տուն տանելու զարմանք կար այդ իմաստով, բայց այսօր ձեր անձնական կյանքը, այսպես հենց այդ բառն օգտագործեմ, որ ձեր հերոսուհիները օգտագործում, դասավորվեց, դուք բալիկ ունեք, եւ ամենակարևոր բանը, որ կուզեիք ձեր փոքրիկին փոխանցել կյանքում, որն է? Նույնիսկ այդ ֆիլմի ժամանակ ես իմ ամուսնուն էի սիրում եւ 10 տարի շարունակ սիրել եմ։ Եվ իսկապես շատ երջանիկի հատակն են իմ փրփուրներ։ Հա, եւ մեծ իհարկե դժվարություններ կային հաղթահարելու, որպեսզի հասնեի իմ սիրուն, բայց այնքան հետաքրքիր, որ որպես կին գիտեի, որ նա իմ տղամարդը։ Եվ այսօր էլ այնքան երջանիկ եմ, որ չեմ սխալվել, որովհետև եթե ամուսնանալուց հետո, այսինքն հակառակը, ինքը հիմա ամեն ինչ անում է, որ ինձ համար ավելի լավ լինի, որ ոչ թե ընտանիքը մի նոր բեր դարձավ, այլ մի նոր հենարան դարձավ, կարող եմ ասել, եւ բալիկիս ցանկանում եմ, որ ինքն էլ կյանքում այդքան մեծ սեր ունենա, այդ շատ չփնտրի սերեր աչուձախ, լավը երբ կինը ինտուիտիվ զգում է իր տղամարդուն եւ գնում է իր տղամարդու հետևից մինչեւ վերջ, ուզում եմ համբերատար լինի եւ եթե դերասանուհի դառնա, ես երջանիկ կլինեմ, որովհետեւ սա երջանիկ մասնագիտություն է։ Եթե ունկնդիրները չգիտեն, այլ շատերը գիտեն, որ ձեր եւ ձեր ամուսնու միջեւ տարիքային մեծ տարբերություն կա, 20 տարի է։ Այ հարց, դուք ասում եք մանկությունից սիրում էի փիլիսոփայել, եւ գուցե այդ մաթեմատիկոսը, որ ձեր մեջ ապրում է, օլիմպիադաներում հաղթում է եւ պիտի գնար ու դառնար մեր ամենամեծ մաթեմատիկոսներից մեկը, գուցե ներկայիս, ինչն էր ձեզ խանգարում ձեր տարեկիցների մեջ գտնել այդ տղամարդուն, ում գտակ ավակ սերնդի մեջ։ Նախ ուզում եմ հիանալ ձեզնով, որ դուք այդքան տեղեկացված եք։ Դա իմ պարտավորությունն է որպես լրագրող։ Բայց ինձ շատ հաճելի է, որ այսքան տեղեկացված եք եւ այսքան դիպուկ եւ այսքան տեղին։ Շնորհակալ եմ շատ։ Չգիտեմ անկեղծ ասած, ես իմ սերնդակից տղաներին էլ եմ շատ բարձր գնահատում, բայց չգիտեմ ինչու այդպես եղավ։ Ես ինքս չէի ուզի այդպես լիներ, այսինքն զուտ իմ գիտակցությամբ, բարձր է, որ դա հատկապես այն տարիներին, երբ հենց սկզբից իր արվեցի, շատ աննորմալ էր թվում, գուցե եւ իրականության մեջ։ Եվ ձեզ ամենամոտը կանգնած մարդիկ դա չհասկացան, ձեր ծնողները։ Հա, չէ, բացարձակ, եւ ես գիտեի, որ չեն հասկանալ, ի վերջո հաղթահարման կետերից մեկ նաև ծնողներն էին, որոնց շատ դժվար էր հաղթահարել, բայց միևնույնն է, չգիտեմ, դե երբ սերը գալիս է, այլևս մենք անուժ ենք, ինչքան էլ միտքը փորձում էր հետ կանգնել, ինչքան էլ փորձում էի ոնց անել, առավել եւս որ Սերգեյն էլ ամեն ինչ անում էր, որ ես երեխային իրանից հեռու պահի, կարծում ենք իրեն էլ դեռ կհյուրընկալենք մեր տղավարուն, որտեղ ինքն էլ իր տեսակի մեջ հետաքրքիր արվեստագետ է, սիրուց խոսեցի, կանընդհատ սիրուց եք խոսում, ինչից էլ որ խոսում եք տողատակում էլի սերն է, ձեր դեմքին էլ նայելուց անթա սերը ճառագում ձեր աչկերից, այդ լույսը ուղակի զարմանալի է, եւ չենք կարող սիրո ամենամեծ օրինակ տվածից չխոսենք ավարտին, մեր զրույցի Քրիստոսից, այ դուք հետաքրքիր մի միտք եք ձևակերպել, ասել եք, մեր կյանք Աստված տվել է սիրո մեջ աճելու համար, շատ հետաքրքիր միտք է, սիրո մեջ կատարելագործվելու, առաջանալու եւ ուղակի հավերժանալու, ես այդպես եմ հասկանում։ Գիտեմ, որ արկերի տակ անհավատ մարդ չի լինում, եւ ձեր մանկությունը համընկավ այդ արկերի ժամանակին, եւ դուք աղոթում էիք փոքրիկ Նարինեն, աղոթել էր սովորել, եւ բոլորն աղոթում էին այնտեղ այդ ժամանակ։ Այդ աղոթքը ձեզ պահեց, այդպես առողջ բերեց, հասցրեց այս հասուն գիտակից արդեն հավատքի ընկալմանը, քրիստոնեության ընկալմանը, ոչ մի առիթբաշ չեք թողնում ձեր հարցազրույցներում անպայման խոսել Աստծո մասին եւ ձեր սիրո մասին, հար ինքը։ Մանկությունով էր պայմանավորված այդ հավատը։ Դե, քանի որ սովետական միությունում ծնված երեխայի, մենք չունեինք Աստված, կար միայն Լենին։ Եվ ավելին, մենք ունեինք Աստված, որի անունը Լենին էր։ Շատ ճիշտ ասացիք, եւ նույնիսկ երեխա պատմա, որ երբ իրեն տատիկը պատմում էր Հիսուս Քրիստոսի ու 12 աշակերտների մասին, ինքը պատկերացնում էր, որ Պիոներսկի գալստուկներով են նստած այդ 12 աշակերտները Հիսուսի շուրջ։
Չէ, բայց ես չէի լսել, բայց ես հիշում եմ, որ անընդհատ այդ դժվարությունները, եւ մի օր, երբ հանկարծ մաման մեզ ասեց Աստծո մասին, ես հիշում եմ, որ ես դեռ երեխա էի, բայց ես այնքան երջանկացա, ես այդ օրը այնքան էի երջանկացել, որովհետեւ ես նախ ինձ թվում է մարդու մեջ ի սկզբանե դրված է հավատը Աստծո հանդեպ, եւ նույնիսկ եթե նրան չեն պատմում, մեկը այդ բանը կա ներսում, ու ոնց որ երբ ասացին, ես հանկարծ բոլոր հարցերը կորան, հանկարծ ես հասկացա, որ մեկը կա, որ այս ամենը տեսնում է, ու իսկապես ուսերիս հասկացաք, որ որբ չեք, չնայած ունեիք եւ հայր եւ մայր, չգիտեմ ինչներ, որ այդքան ազատագրեց ինձ ամեն ինչից, բայց դրանից հետո ես երջանիկ էի ու ամեն մի պահը ինձ համար արդեն, նույնիսկ եթե ան տրամաբանական էր իրականության մեջ, եւ նույն է տրամաբանական էր ինձ համար, որովհետեւ դա Աստված տեսնում էր, եւ ես նույնիսկ կարծում եմ ամեն մի իմ փոքր հաղթանակ, մեծ հաղթանակ, այդ ամենը Աստծո հետ է կապված, ես դրա համար չեմ կարող շնորհակալ չլինել Աստծուն, եւ պատերազմը լիներ չլիներ, դա չի հարց, ինձ թվում է ի սկզբանե ամեն ծնվող մարդու մեջ, նույնիսկ աթեիստի մեջ միևնույնն է կա, բայց լավ է, չէ՞, որ մանկությունից իրեն չեն գողանում քեզանից, այնքան լավ է, ես այնքան տխուր եմ, որ ես մի քանի տարի ապրել եմ Աստված չիմանալով, եւ քանի որ Աստված չկար, ստիպված Լենին էինք մեծարում, որտեղ մեծարման մի բան անհրաժեշտություն կար մարդուն, հետաքրքիր է, հիշեցի, գիտեք ինչ, քույրս, որ խորհրդային շրջանի ծնունդ է, իր պատմությունը իր մանկության օրերից, տպավորությունը, ասում է, մինչև 7 տարեկան դպրոց գնալս, ես հավատում էի, որ կա Աստված, եւ այդ մասին ինձ ոչ ոք չէր ասել, պարզապես ես դա գիտեի, որ կա Աստված, եւ սիրում էի խաչիպես մի բան սարքել փայտից իմ առանձին անկյունում, դրսում, այգում, եւ աղոթել այն Աստծուն, որի մասին գիտեի, որ կա, վստահաբար, ու ասում է, երբ որ գնացի դպրոց եւ դասարանում ուսուցչուհին ինձ ասաց, որ Աստված չկա, խորհրդային դպրոցի ուսուցչուհին, ասում է, ես ինձ աշխարհի ամենադժբախտ մարդը զգաց, այսքան իր հետ լրիվ հակառակն է եղել, ձեր դեպքում դուք գտել եք ամբողջովին ձեզ, երջանիկ եք եղել, իմանալով, որ կա, եւ իր դեպքում, որ իմացել է, չկա, եւ պարզ էր, որ մի երկիր, որը թվում էր հզոր էր, բայց Աստված չուներ, վերցրել էր Աստվածաշնչի բոլոր օրենքները, ամեն ինչը Աստվածաշնչի եւ ուղակի այդ մեջտեղից անել ամենակարևորը, Աստուն պարզ է, որ պիտի փլվեր այդ երկիր, ու ես անչափ ուրախ եմ, որ փլուզվել է սովետականությունը. Շնորհակալ եմ նաև շատ հետաքրքիր էր ձեզ հետ, հիշեցնեմ, որ Վեմ ռադիոյի աշխարհայաց հաղորդաշարի դիմանկարում դերասան ռեժիսոր Նարինե Գրիգորյանն էր, եւ նրա հետ զրուցեց Արաքս Պողոսյանը։ Շնորհակալ։ Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն աշխարհայաց հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։